Ողջույն բոլորին, ձեզ հետ է Սևի բաղադրատոմսը, այսօր ձեզ ենք ներկայացնելու մսով և կարտոֆիլով կարկանդակներ, որը անչափ համով է և այն մենք բոլորը շատ-շատ ենք սիրում, այն պատրաստվում է արագ, պատրաստելու համար նախապես մեզ հարկավոր է խմոր, որի համար մենք պետք է պատրաստենք խմորիչ. Խմորիչ կպատրաստեմ ես 1 դիսերտի գտալ 4 խմորիչ և կվերցնեմ 2 դիսերտի գտալ շաքարաբաս, 150 գրամ այլյուր, ինչպես նաև 200 միլիլիտր ջուր։ Ջուրը պետք է լինի գոլից մի փոքր տաք, այն լավ կխառնեմ, որպեսզի խմորիչը աշխատի և կծածկենք սննդի թաղանթով։ Կթողնենք մի փոքր, որպեսզի հասունանա, իսկ այդ ընթացքում կվերցնեմ 4 բաժակ այլյուր և այն կմաղենք, որպեսզի մեր խմորը թեթև ստացվի, մեջտեղի հատվածը փոսիկ կանենք և ահա խմորիչը պատրաստ է, հասունացած մենք այն կլցնենք այլյուրի մեջ։ Կփորձենք խառնել իրար, վրանք ավելացնեմ 1 ճաշի գտալ աղ, այն պետք է ձեռքով լավ հունցել, որպեսի մեր խմորը ստացվի լավ էլաստիկ փափուկ խմոր, ավելացնեմ վրան ևս 30 միլիլիտր ձիթայով, որը լավ հոնցելուց հետո այն մենք ապակե տարանք կձիթայուղով կպատենք և խմորը կդնենք տարայի մեջ, վրանք կսենք նույնպես ձիթայուղ և կծասկենք սնունդի թաղանթով, որպիսի մնա ևս 3 ժամ։ Իսկ այդ ընթացքում կպատրաստենք խճողակը, ես վերցրել եմ 2 գլուխ սող, այն կմանրացնեմ և հետո կաղամ մսի հետ միասին։ Խճողակի միսը կարելի է պատրաստել 2 տարբերակով, կարելի է միսը եփել և հետո աղալ տապակել, բայց ես ընտրել եմ հում վիճակում, դա այդպես ավելի համով է, որտև մսի արգանակը մեզ չենք օգտագործում և միսը ամիջապես առանց եփելու ավելի լավ է միանգամից տապակվի, արամատը ավելի լավ կստացվի։ Լավ լվանալուց հետո մենք կաղանք կհամեմեմ աղով, պխպեղով սերպ, օրեգանոյով, չորացված ռեհանով, պապրիկա կարմիր բիբարով, չիլի պխպեղով, անգամ վրան ավելացնում եմ տոմատի սոուս։ Հիշեցնեմ, որ մեզ մոտ միսը շատ է, ես այդ միսը կիսում եմ, կես հատվածը օգտագործում եմ լամաջուի համար, կհամեմենք նաև կարտոֆիլը, կավելացնեմ պխպեղը, կարմիր բիբարը, աղը, ահա մեր խմորը շատ լավ հասունացած է, արդեն պատրաստ է, այն պետք է հանել և բաժանել մասերի։ Իհարկե այստեղ ես գնդիկները շատ փոքրիկ չեմ անում, միջին չափի պատրաստում եմ գնդիկներ։ Միսը կտապակենք այնքան ժամանակ, մինչև որ ջրային մասը կքամբի։ Եվ ինքը լավ կկարմրի։ Քան
քանի որ ես նախապես համեմունքներ արդեն ամիջապես տրվել է, համեմունքներ չունենք հիմա խառնելու, ուղղակի պետք է լավ տապակել։ Եվ ահա պատրաստ է մեր միսը, ես վերցրել եմ վրայից, և կարտոֆիլը, կբացենք խմորը։ Բլեցոն եմ կարտոֆիլով և հետո մսով։ Դե ինձ սիրելի հետևորդներ, կարծում եմ ձեզ դուր կգա, եթե ձեզ դուր կգա, գրեք մեզ այդ մասին, գրեք նաև ձեր կարծիքը մեկնաբանություններում, ինչպես նաև մենք կնշենք բաղադրատոմսը ներքևի նշված հղումով։ Իսկ ովքեր որ բաժանորդագրված ենք, ցանկանայի որ բաժանորդագրվեիք, միաժամանակ տեղյակ կլինեք մեր հետագա գալացիկ տեսանյութերի մասին։ Այժմ խլացնենք մսով։ Եվ ահա այն մենք տապակում ենք ձիթաղյուղի մեջ, ձիթաղյուղը նախապես կտակացնենք, ցանկալի է մի քիչ շատ լինի, որ շուտ կարմրի, և ամիջապես դուրս կհանենք։ Ինչպես տեսնում եք, մեր խմորը շատ բարակ է, շատ գեղեցիկ, նուրբ ոսկեգույն երանգով և լավ լցոնած մսով և կարտոֆիլով։ Դե ինչ, բարի ախորժակ, սիրելի դիտորդներ, ձեզ հետ էր Սնկով բաղադրատոմսը։